նաև պրոֆեսիոնալ իրավաբանները շատ հստակ գնահատական տվեցին, ես ավելի շատ քաղաքական գնահատական կտամ։ Ռեպրեսիաների այս նոր ալիքի անոնսը տվեց Նիկոլ Փաշինյանը կառավարության երեկվա նիստում իր ամբարտավան ռեպլիկներով, հայտարարություններով։ Հիշում եք նրա անտակտ ռեպլիկը Գագիկ Ծառուկյանի հասցեին, հետո նա հանդգնեց 550 հազար ընտրողների վիրավորել, երբ որ խոսում էր ընտրակաշառքի գարշահոտությունը ազգային ժողով բերելու մասին։ Ըստ էության, այս ամենով դա եւ բոլոր նրան ճանաչողները գիտեին, անոնսավորում էր բռնությունների ու ռեպրեսիաների նոր փուլ։ Նիկոլ Փաշինյանը չի էլ հասկանում, որ թիրախավորելով ընդդիմության լիդերներին, նա թիրախավորում է Հայաստանի Հանրապետության 550 հազար քաղաքացու։ Ըստ պաշտոնական տվյալների հենց այդքան ձայն են հավաքել ընդդիմադիր առանցքային կուսակցությունները։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ արդեն ինչ-որ հարցում նշաձող իջեցրել է Լեռնային Ղարաբաղի խնդրում, հիշում եք 2024 թվի ապրիլին, 2022 թվի ապրիլին հայտարարեց նշաձող իջեցնելու մասին, հետևանքը տեսանք այդ նշաձողի իջեցման։ Հիմա նա երկրում բարոյականության նշաձողն է իջեցնում եւ անշուշտ դրա հետևանքը տեսնելու ենք։ Այն ինչ տեղի է ունենում, այլևս ընտրական գործընթացի հետ կապ չունի։ Դասական առումով Հայաստանում ձևավորվում է ավազակապետություն, որտեղ այդ համակարգի առաջին դեմքը իր քմահաճույքներով որոշում է, որ քաղաքացիները ընտրելու իրավունք ունեն, որոնք չէ, որ կուսակցությունը պիտի անցնի խորհրդարան, որը չէ։ Գիշերը ժամը 2-ին, երբ մեծ տեղամասերում դեռևս շարունակվում էին քվեարկությունները, եւ ինքը չէր կարող անգամ իր կուսակցության վստահված անձանցից տեղեկություններ ունենալ ընտրությունների ավարտական պատկերի մասին, նա արդեն իրեն հաղթող հռչակեց եւ մյուսներին պարտված զանազան որակումներով։ Ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանին հստակ մի ուղերձ հղել։ Այն ինչ որ այսօր ժամը 13:00-ից սկսվելու է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի մոտ, ընդամենը սկիզբն է։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը դադար չտա իրավական բեսպրեդելին եւ այս կամայականություններին, կառավարական բոլոր շենքերը եւ Երևանի փողոցները հեղեղվելու են տասնյակ հազարավոր մարդկանցով։ Այսինքն որևէ կերպ իշխանության բեսպրեդելը հաղթել չի կարող։ Այս ազդակը մենք իշխանությանը հղել ենք նաև ընտրություններից առաջ, ակնկալելով, որ իրենք քաղաքակիրթ, կառուցողական, մրցակցային միջավայրում կանցկացնեն ընտրությունները։ Ցավոք սրտի, այս հորդորը չհասկացվեց։ Եթե Նիկոլ Փաշինյանի թվում է Ենոքավանի Մուսոլինիի կարգավիճակով կարող է մեզ հպատակեցնել կամ Բարգավաճ Հայաստանի ընտրաթիմը կոտրել, չարաչար սխալվում է, առաջիկա օրերին նա կհամոզվի, նաև մեր քաղաքական հանրային գործողությունների շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Պարոն Այվազյան, համեցեք։ Սիրելի գործընկերներ,